Ես ուզում եմ ագրադարձնել մեր հարցին, մենք քիչ բացել ենք։ Այստեղ բոլոր ներկաների տարբեր մասնագետներն իմ ամենամոտիկ ընկերներ եւ ես երկինք։ Ես կարողանա խորհրդի անդամի։ Երբ իջավ այդ պարտադրանքը փոխել, հարմարեցնել մեկ անձի համար, որպեսզի նա կարողանա դնել իր թեկնածությունը, ես այդ կարողանա խորհրդի դուրս եկա։ Եվ առաջին ասացի հենց Արմեն Մարգարյանը, ասի դու իմ ընկերներ, բայց ես կտրականապես դեմ եմ, որ օրենքը կամ կանոնակարգը փոխվի հանուն ինչ-որ անձնավորության, նույնիսկ իմ համար շատ մոտ։ Ես հիմա ուզում եմ բարձրաձայնել մի հարց, որ պատրաստվում էի ճիշտ ասած վաղը տալ, բայց չեմ ուզում ակնկալել այսպես պատասխան, բայց երևի թե վաղը այդ պատասխանը կստանա։ Ես կարծում եմ մեր երկրի հիմնական դժբախտությունները գալիս են նրանից, որ մենք հարմարեցնում ենք մեր պետական կառուցվածքը կոնկրետ մարդկանց համար։ Եվ եթե այդ մարդիկ փոխվում են, կառուցվածքը սկսում է չաշխատել, որտեղ նախատեսված է այդ մարդու համար։ Սուպեր վարչապետությունը նախատեսված է այդ մարդու համար։ Մեր կադրոնը, մեր ինստիտուտում ամբիոնների միանալը, անջատվելը, մի ձեղից մինչտեր չրդելը և այլն էլի գալիս էին անձնավորված։ Պրորեկտորների պարտականությունները, մասնագիտությունները և այլն էլի կոնկրետ մարդու համար էին հարմարեցնում։ Սրան պետք է վերջտվի, թե չէ։ Հիմա մենք ասում ենք, եկեք սենց անենք, այս օրենքը դնենք մի կողմ, սա մեզ չի հետաքրքրում, մի րոպե, սա մեզ չի հետաքրքրում, դա է, մեզ չի հետաքրքրում այդ կետ, ինձ չի հետաքրքրում այդ կետ, բայց այդ կետը կա, այդ կետը կա, հիմա եկեք փոխենք, անենք, մենք ասենք, չէ, մենք դեմ ենք, գիտեք, մենք ժողովուրդ ենք, հա, վաղնենք, ասենք, եկեք մենք փակում ենք դռները, ոչ մեկի չեմ թողում կամ բարձ, մենք ժողովուրդ ենք, մենք դաշնամուրի դուռը կփակենք, չէ եղել որ, մեզ այդպես են հրահանգել, մենք մտածելու հատկություն չունենք, մեզ հրահանգվածը մենք անում ենք,